ուշագրավ իրադարձությունները ձեզ է ներկայացնում Էպիկենտրոնի աշխատակազմը, տաղավարում աշխատում է Տաթևիկ Ավետիսյանը, բարի երեկո։ Ազգային ժողովն այսօր երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունել է խոպանչների մասին աղմուկ հանած օրենքի նախագիծը, սակայն այսօր կառավարությունը հավելյալ մանրամասներ է ներկայացրել։ Իշխանությունը վստահեցրել է, որ նախագիծը որևէ կերպ չի ազդելու արտագնա աշխատանքի գնացող մեր հայրենակիցների վրա։ Այսօր քննարկվել է նաև մեկ այլ նախագիծ, որը վերաբերում է Հայաստան խոպան եկող օտարերկրացներին։ Ահարոն Հայրապետյանի ռեպորտաժը։ Ազգային ժողովն այսօր աշխատեց առանց ընդմիջման։ Կառավարությունը փարատեց իր իսկ ներկայացրած խոպանչիներին հարկելու մասին ԱՀՄԿ-հարույց օրենքի վտանգների մասին կասկածները։ Ֆինանսների փոխնախարար Միրումյանը հիշեցրեց, որ նախագիծը 5% շահութահարկ է սահմանում Հայաստանում գրանցված և բացառապես արտերկրում շինարարական և շինմոնտաժային աշխատանք կատարող կազմակերպությունների համար և 13% եկամտահարկ է սահմանում այդ կազմակերպությունների վարձու աշխատողների համար։ Այս երկու նախագծերը բացարձակապես չեն առնչվում արտագնա աշխատանքի մեկնող անհատ քաղաքացիներին, ովքեր որ իրենց աշխատանքը կազմակերպում են արտերկրում իրենց անձնական նախաձեռնություններով և չեն հանդիսանում վարձու աշխատողներ, այլ այս նախագիծը, նախագծերի փաթեթը ընդամենը հնարավորություն է, կամավորության սկզբունքով, հարկային խթան է խրախուսելու, որպեսի արտերկրում աշխատանքներ կատարող կազմակերպությունները պետական գրանցում ստանան Հայաստանի Հանրապետությունում և իրենց վարձու աշխատողները նույնպես պետական գրանցում ստանան Հայաստանի Հանրապետությունում։ Խոպանչի մեր հայրենակիցների վրա այս օրենքը չի անդրադառնում։ Ճիշտ եմ ասում։ Արամ Մանուկյանը կարծում է, որ այս հարցի սխալ ընկալման պատճառն այն է, որ նախագիծը հապճեպ էր բերվել խորհրդարան։ Այդուհանդերձ եկամտահարկի առաջարկվող փոփոխությունն ըստ ընդդիմադիր պատգամավորի հանգեցնելու է արտագաղթի ավելացման, եթե ոչ կրկնակի, ապա գոնե 5-10%-ով։ Ֆայլաբազարը, որը համաձայնի ցանկացած գնի աշխատանք գտնել, ամբողջ ֆայլաբազարի այդ կոնտինգենտը այս մեխանիզմի դեպքում հաստատ գնալու է, որովհետև կրկնեմ, դու դան տալիս ես լրացուցիչ երաշխիքներ, որը չուներ ինքը նախորդ դեպքերում։ Այնքան մարդ կա, որ ուզում է գնալ Ռուսաստան աշխատելու, որ ռուսները չեն հասցնում սպասարկեն։ Արամ Մանուկյանը վստահ է, որ նոր փոփոխությունը անգամ այդ 13% եկամտահարկի կորստի հաշվին, քանի որ դա արդեն Հայաստանի բյուջեի գալու ոչ թե Ռուսաստանի, նույնիսկ ռուսներին է ձեռնտու, քանի որ նրանք ունեն աշխատուժի պակաս և դեմոգրաֆիկ խնդիր։ Ամբողջ Ռուսաստանում, հատկապես արևելյան մասում, և ուր էլ գնաս աշխատելու իրեն ձեռք է տալիս, ոչինչ, որ այդ 13%-ը կգնա ուրիշ երկրի։ Հետաքրքիր զուգադիպությամբ հայ խոպանչիներին վերաբերող նախագծի քննարկումից հետո խորհրդարանը սկսեց քննարկել Հայաստան աշխատելու եկող օտարերկրյա խոպանչիների հարցը։ Պարզվում է, այդպիսի երևույթ էլ կա, և այսպես կառավարությունը մտադիր է աշխատանքի թույլտվություն սահմանել նրանց համար։ Հայաստան այսօր դարձել է Բրիտանիա թե Գերմանիա, որտեղ իհարկե պետք է աշխատանքի իրավունք ստանաս իրանք հսկում են, թե մենք դեֆիցիտային աշխատաշուկա ունացեղ երկիր ենք, մեզ մոտից գնում են, մենք ուզում ենք գան, աշխատեն։ Ինչ ենք մենք ես համակարգը մտցնում, թույլտվություն, տուրք, ինչի համար։ Գործատուն մեկ ամս ժամանակ է ունենում իր թափուր աշխատատեղը տեղացի տեղի գատերով համալրելու, որից հետո նոր երբ այդ հնարավորությունը չունի, դիմում է օտարերկրյա աշխատողի ներգրավման։ Այս նախագծից հատկապես զարմացել էր ՕԵԿ-ական Հովհաննես Մարգարյանը։ Հայաստանի Հանրապետությունում օտարերկրյա քաղաքացիներից քանի հոգի են աշխատում։ 70 հազարի մոտակայքում։ Ինձ թվում է, որ ես համաձայն չեմ այդ թվի հետ, որովհետև տասնյակ հազարավոր մարդիկ ամեն տարի խամու խոպան են գնում Հայաստանից։ Բայց եթե աշխատատեղեր կա, տրամադրենք մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որ աշխատեն չգնան Հայաստանից։ 70 հազար օտարերկրացի խոպանչիների հետ կապված հավելյալ պարզաբանում տվեցին և հիմնական զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարար Արայիկ Պետրոսյանը և հարակից զեկուցող հանրապետական պատգամավոր Հակոբ Հակոբյանը։ Այստեղ մի զարմացեք, որովհետև ասում եմ, 70 հազարի հիմնական մասը հայեր են։ Հիմա ստացվում է այնպես, որ Հայաստանի Հանրապետության ճնշող մեծամասնությունը Ռուսաստանի քաղաքացիություն, որ ձեռք են բերել, գնաց է ձեռք են բերել Ռուսաստանի քաղաքացիություն, որ կան Հայաստան աշխատեն։ Էսենց է ստացվում։ Բայց ինչ ենք զարմանում, բարոյ Մարգարյան։ Արտահերթի այլ հարցերը քննարկելուց առաջ պատգամավորները մի պահ կանգ առան և քվեարկեցին արդեն քննարկված հարցերը։ Հայ խոպանչիներին հարկելու վերաբերյալ նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունվեց նույն պատկերով, ինչ երեկ. ՀՀԿ-ն, ԲՀԿ-ն հոյդան ձեռնպահ, ՀԱԿ-ը ժառանգությունն ու ՕԵԿ-ը դեմ։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։
Եկամտահարկի մասին նորորենք նուղված է արտահանման խթանմանը շինարարական ոլորտի զարգացմանը։ Համոզված է գործատուների միության նախագահ Գագիկ Մակարյանը։ Ըստ նրա, աշխատանքային միգրացիան ունի կանոնակարգման խնդիր, իսկ եկամտահարկի և շահութահարկի օրենքի փոփոխությունը թույլ է տալիս կանոնակարգել ոլորտը։ Մակարյանը կարծում է, որ օրենքի առնչությամբ բարձրացված աղմուկը անտեղյակության հետևանք է։ Խորհրդարանի մեծամասնությունը ներկայացող պատգամավորներից հետո գործատուների միության նախագահ Գագիկ Մակարյանն առաջին մարդն է, որ կողմ է այսպես ասած խոպանչիներին վերաբերող օրենքին։ Մակարյանը ներկայացնում է օրենքի դրական կողմը, ոնց պատտվում ենք ամենաշատ օգուտը ստանալու են շինարարական կազմակերպությունները։ Նրանք կարողանան մասնակցել այլ երկրում անցկացվող շինարարական նախագծերին։ Երբեմն ընկերությունները մասնակցում են pedagogical գնումների, հաղթող են ճանաչվում, հետո գնում են գտնում են այդ ոլորտի պրոֆեսիոնալ կազմակերպության, որը այդ գնումների հարցում իրենց գործընկեր լինելով կարող է այդ գնումներով իրենց հաղթած ծրագիրը կատարել։ Մակարյանի խոսքով եկամտահարկի բեռը իր վրա է վերցնում գործատուն։ Պետությունն էլ աջակցում է գործատուին հարկի չափը 24.4%-ից իջեցնելով 13%-ի։ Սա բացարձակապես չպետք է անանց տասնի առանձին աշխատանքի մեկնողներին, որովհետև իրենց համար գնում են, պաշտոնապես կձևակերպեն, թե ոչ պաշտոնակ են, իրենց աշխատավարձներով իրենք ինչպես որ ցանկանում են, կարող են նրանք շարունակել աշխատել։ Գործատուների միության նախագահը համամիտ չէ այն պատգամավորների հետ, որոնք պնդում են, թե օրենքը հակասում է Եվրասիական տնտեսական միության պայմանագրին։ Մեջբերում է պայմանագրի մի հատված, ըստ որի անդամ պետությունն ունի կապիտալի և ծառայության ազատ տեղաշարժի իրավունք։ Ծառայությունը սապրանքի տեսակ է, եթե հայկական ընկերությունը նույն շրջանակում մատուցում է իր ծառայությունը, այստեղ որևէ կոնֆլիկտ չկա շահերի բախման առումով։ Մակարյանը չի կարծում նաև, որ նոր հարկատեսակի պատճառով գործատուն հային կհանի աշխատանքից և գործի կընդունի օտարազգի աշխատողի, օրինակ տաջիկի կամ ուզբեկի։ Հայաստանը նույնպես ունի օրենք, եթե մասնագետների կարիք ունի, որ դեպքերում նա իրավունք ունի պետական զբաղվածության գործակալության միջոցով ստանալ թույլտվություն կամ հայտ ներկայացնել, եթե իր ուզած մասնագետը չգտնի, նոր հրավիրի արտասահմանել։ Արամ Արարատյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Քիչ առաջ ձերբակալվածների պահման վայրից ազատ է արձակվել գործարար նախկին պատգամավոր Գոհար Ենոքյանը։ Դուրս գալուն պես նա ասել է. «Աստված ջան, շնորհակալ եմ»։ Թեպետ Գոհար Ենոքյանը եղել է շատ հուզված, այդուամենայնիվ պատասխանել է որոշ հարցերի։ Նա ասել է, որ չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը։ Ինչպես կզգա անմեղ մարդը, որ ընկնիս ենց տեղ ոչ նորմալ մարդկանց պատճառով։ Ես գիտեմ, որ հիմա դուք զգում եք, որ ես շատ հուզված եմ, բնականաբար իմ օգնականը ու ներողություն պաշտպանը կպատասխանի ձեր բոլոր հարցերին։ Ես ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, խորին շնորհակալություն իմ կոլեգաներին, իմ ընկերներին, իմ հարազատներին, պատգամավորներին, այն բոլոր մարդկանց, ովքեր չէին կասկածում իմ մաքրության մասին։ Ենթադրենք մենք մի հարց։ Ձեզ արդեն առաջադրվել է մեղադրանք, հա, ինչպես կարծական եք այդ մեղադրանքի։ Ժամանակը կգա, դա էլ կպարզվի։ Անմեղ մարդը վերև Աստված կա։ Ինչքան ուզում է ուզենան վաստորացնեն, չի ստորանա, որովհետև մաքուր մարդը մնում է մաքուր։ Դա ժամանակի հարց է։ Չեք ընդունում մեղադրանքը։ Բացարձակ, բացարձակ։ Ինչի՞ նպատակով է արվում։ Նպատակը նաև որ ուզում են խլել իմ հիմնարկը, իմ ձեռքից, ուրիշ ոչ մի բան էլ չեմ ասի։ Կարո՞ղ Կարապետյանին ինչ կասեիք։ Թող առողջ ապրի այս աշխարհում ու Աստծուց վախենա մենակ։ Ոչ մի բան չի ասի։ Վերև Աստված կա, ցանկացածի արածը վերևը տեսնում է։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի գլխավորած պաշտոնական պատվիրակությունը մեկնել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, մասնակցելու հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 70-ամյակի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի և Շուշիի ազատագրման օրվան նվիրված միջոցառումների։ Իսկ մինչև այդ Հովիկ Աբրահամյանն անցկացրել է կառավարության հերթական լիստը սովորականից մեկ ժամ շուտ։
Հայրենական մեծ պատերազմի վետերաններից գալի մասն առաջին անգամ է հանդիպելու կառավարության ղեկավարին։ Դեմ առ դեմ կլսեն հայրենական մեծ պատերազմի առիթով իրենց ուղված վարչապետի շնորհավորանքը։ Նրանց ցանկությունը մեկն է՝ խաղաղ տեսնել հայրենի եզերքն ու երկինքը հանուն, որի 70 տարի առաջ մարտ ընչեցին նաև իրենք։ Խաղաղություն աշխարհին բոլոր ազգերը հասկանան ça։ Գիտակցեն ու կյանք մտնեն հերիքայելի։ Կառավարության նախորդ նիստերից մեկի ժամանակ որոշում կայացվեց հայրենական մեծ պատերազմի վետերանների ամենամսյա պատվովճարի չափը մայիսի 1-ից 25,000 դրամից բարձրացնել 50,000-ի։ Իսկ այսօրվա նիստի օրակարգում բոլորովին այլ նախագծեր են։ Մինչև դրանց անցնելը վարչապետը կառավարության անդամներին է ներկայացնում ծիգերի ներկայացուցիչների հետ ունեցած քննարկման որոշման հրամասներ։ Տարինա շարունակ ծիգերի միջոցով երկրում միլիարդների հասնող ներդրումներ են իրականացվել, սակայն որպես կանոն ավելի շատ ուսումը կոռուպցիոն սկանդալների, չարաշահումների, քան իրականացված աշխատանքների մասին։ Վերջին հանդիպման ժամանակ ես խստագույնս զգուշացել եմ ծիգերի ղեկավարներին զերծ մնալու կոռուպցիոն ցանկացած դրսևորումներից։ Հակառակ դեպքում ոչ միայն կազատվենք նմանատիպ պաշտոնյաներից, այլ անձամբ հետամուտ կգրեմ օրենքի ամբողջ խստությամբ վերջիններիս պատասխանության ենթարկելու հարցում։ Այս գործընթացներում հրապարականության ապահովումը անհրաժեշտություն է։ Վարչապետը նախարարների եւ փոխնախարարների ուշադրությունը հրավիրում է խորհրդարան ներկայացվող օրինագծերի վրա, հորդորելով ավելի մատչելի փաստաթղթեր ներկայացնել։ Մատնը նշում է եկամտահարկի եւ շահութահարկի մասին օրենքների փոփոխություն կատարելու նախագիծը։ Խոսքը այսպես կոչված խոպանչներին վերաբերող օրինագծի մասին է։ Կամ պատգամավորները լավ չեն հասկացել, լավ չեն կարդացել օրենքը, կամ կառավարության անդամներն են վատ ներկայացրել։ Բայց ես ուզում եմ բեռը վերցնել ինձ վրա։ Պետք է այնպես ճիշտ ու թափանցիկ ներկայացնենք օրինագծերը, որ պատգամավորները ընկալ են, ասում է Հովիկ Աբրահամյանը։ Նա հանձնարարեց նաեւ ազգային ժողովի արտահերտ նստաշրջան ներկայացվող օրինագծերը ուղարկել առնվազն մեկ շաբաթ առաջ, որպեսզի պատգամավորները դժգոհելու առիթ չունենան։ Կառավարության նիստում անդրադարձ կատարվեց նաև Սիրիա հայմանուկներին հնարավորին սարակ աջակցություն ցուցաբերելուն։ Օրեր առաջ լրատվամիջոցների օգնությամբ արձագանքել էի Հալեպի Սելայմանիա թաղամասում իրականացված հրճիռակության թեմային, որի հետևանքով ցավոք նաև հայրերին տուժել։ Դեռ այդ ժամանակ ազանգ ենք հնչեցրել երեխաներին ու դպրոցականներին պատերազմական գոտուց դուրս բերելու մասին, ինչին ի պատասխան ես նշել էի, որ կառավարությունը, իշխանությունները պատրաստ են պաշար ձևով ընդունել և անհրաժեշտ պայմաններ ստեղծել Հալեպից Հայաստան տեղափոխող երեխաների և դպրոցականների համար։ Ես կցանկանայի, որ մենք այդ մասին բոլորս տեղյակ լինեինք, և ես կառաջարկեմ, որ Սփյուռքի նախարարությունը, երբ որ նախարարը վերադառնա, այն ժամանակ հաջորդ կառավարության նիստում մանրակրկիր կառավարությանը և հասարակությանը ներկայացնի, թե ինչ քայլեր է արում նախարարությունը և կառավարությունը, ինչ խնդիրներ ունի լուծելու և ինչ աջակցության մենք խնդիր այսօր ունենք։ Իսկ կառավարության շենքի առջև կրկին նայրիցիներն են հին պահանջներով ու մտահոգություններով։ Պահանջը չվճարած աշխատավարձի մարումն է։ Ողջի ուզում ծածավը ծանեմ։ Մի տարի 7 ամսվա փող պարտկա, չի ուզում տա, ժողովուրդը աղքատությամբ է ստատկում, այո, մերում է ուղակի, ինչ անենք բա, ոնց անենք։ Երկու ամիս մի անգամ մի… 70-50 դրամ, հա։ Մի 40,000-50,000 դրամ։ Կոմի 50,000 դրամ։ Կոմունալներ չեն կարան վճարենք։ Հաջորդ հինգ շաբթին այրիցները պատրաստում են կառավարության առջև երկօրյա նստացույցի։ Քրիստինե Սուքեսյան, Արթուր Սուքեսյան, Էպիկենտրոն։ Երկրորդ աշխարհամարտի հաղթանակի 70-ամյակի կապակցությամբ Երևանի հաղթանակի զբոսայգում կայանալիք միջոցառմանը մասնակցելու են Հայաստանի և Ռուսաստանի զինված ուժերը։ Ցուցադրական թռիչքներ են կատարելու Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի հարավային ռազմական շրջանի Էրեբունի օդանավակայանում տեղակայված ՄиГ-29 կործանիչները։ Հանդիսավոր միջոցառմանը մասնակցելու է մոտ 200 ռուսաստանցի զինծառայող։ Ռազմական շքերթ է անցկացվելու նաև Գյումրիում, որին մասնակցելու են ավելի քան 800 զինծառայող և 20 միավոր ռազմական տեխնիկա։ Հաղթանակի Բոսայգում այսօր կայացել է շքերթի փորձը։ Մասնակցելու են եւ հայկական եւ ռուսական զորատեսակները, հնչելու են երկու պետությունների հիմները, հիմների հնչումների ընթացքում թռիչկով անցնելու են ինքնաթիռները եւ ուղաթիռները, շատ սիմվոլիկ է, որ անցումը կատարվելու է հենց հիմների կատարման ժամանակ։
Երևանի պետական բժշկական համալսարանում այսօր բացվել է ռազմաբժշկական թանգարան, որտեղ ներկայացված են հայրենական մեծ պատերազմի եւ Արցախյան ազատամարտի մասնակից բժիշկների եւ նրանց գործած ծնխրախների մասին պատմող փաստեր։ Միջոցառմանը ներկա է եղել Պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը, ապարգևատրելով ռազմաբժշկական ֆակուլտետի մի քանի աշխատակցի։ Մխիթար Հերացու անվան բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետը 21 տարեկան է։ Պատերազմի տարիներին ստեղծված ֆակուլտետը ռազմական բժիշկներ է պատրաստում զինված ուժերի այս ոլորտն էլ բարձր մակարդակում պահելու համար։ Ֆակուլտետում բացված ռազմաբժշկական թանգարանն ունի հայրենական մեծ ու արցախյան պատերազմների թեմատիկան։ Մենք կարևորագույն գործ ենք իրականացնում։ Մենք ամրացնում ենք ռազմական բժշկությունը, մենք նպաստում ենք նրան, որ մեր բանակը լինի առողջ։ Եվ այդ ծրագրերում մենք միշտ զգում ենք ուղղորդող ուղղությունը, որը տրվում է նախարարության կողմից, և այն օժանդակությունը, այն օգնությունը, որը իրականացնում է պարոն նախարարը, շնորհակալ ենք։ Պաշտպանության նախարարը շնորհավորում է բժշկական համալսարանի աշխատողներին, շեշտելով, որ 2015-ը ոչ միայն ցեղասպանության ու հայրենազրկման, այլև հաղթանակների մասին հիշելու տարի է։ 70 տարի առաջ այս օրերին տոնեցինք ֆաշիստական Գերմանիայի դեմ տարած հաղթանակը, 23 տարի առաջ Շուշիի ազատագրումը ադրբեջանական գերությունից։ Մենք հիշում ենք մեր ամբողջ պատմությունը, մենք հիշում ենք մեր պատմությամբ անցած ողջ ճանապարհը, հիշում ենք այն դառնությունները, որ կրել ենք մեր պատմության ընթացքում, և նաև հիշում ենք մեր հաղթանակները։ Կարծում եմ, որ հարյուրամյա տարելիցի հայոց ցեղասպանության միջոցառումների կողքին անհրաժեշտություն է, որպեսզի նաև մենք տոնենք այն հաղթանակները, որ ունեցել ենք և հայրենական մեծ պատերազմում, և նաև այնուհետև արցախյան ազատամարտի ժամանակ, որը հայ ժողովրդի համար վերածվել է երատունի։ Ռազմաբժշկական թանգարանի նմուշները հավաքվել են հատկապես ռազմական բժիշկների շնորհիվ, որոնք երկու պատերազմների տարիների իրենց աշխատանքների մասին վկայող փաստերը նվիրել են թանգարանին։ Նաիրի Հոխիկյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Շուշին կարծես արծվաբույն լինի բազմած վերևում։ Մարտի ժամանակ շատ դժվար էր ներքևից վեր մագլցել, սակայն մենք կարողացանք պատվով կատարել մեր առջև դրած խնդիրը։ Վերհիշելով Շուշիի ազատագրումը հայտնել է գեներալ գնդապետ, Հրազդան ռազմական գործողության համահեղինակ Գուրգեն Դալիբալթայանը։ Նա հպարտությամբ է խոսել իր անցած մարտական ուղու մասին, իրեն երջանիկ համարելով, որ կարողացել է լինել մարտական կարևորագույն իրադարձությունների մասնակիցը։ Հպարտ եմ, որ ծնվել եմ այն տարիների, երբ վճռվում էր հայրենիքիս ճակատագիրը։ Փառավոր մարտական ուղին վերհիշելիս ասում է գեներալ գնդապետ, Հրազդան ռազմական գործողության համահեղինակ Գուրգեն Դալիբալթայանը։ Զինված ուժերի առաջին գլխավոր շտաբի պետն իրեն երջանիկ է զգում, որ եղել է մարտական կարևորագույն գործողությունների մասնակիցն ու գիտելիքները ծառայեցրել ի նպաստ հայրենիքի։ И всегда мы в беде были. Горжусь, что мы, вот наше поколение, смогло обеспечить, что мы не потеряли ни клочка земли, ни метра земли нашей, а наоборот, несколько усилили территорию свою. Պատերազմում ոչ մի բան հեշտ չի տրվում, բայց Շուշին ազատագրելը մեզ համար խնդիր չէր։ Նախապատրաստական աշխատանքները կատարեցինք, բոլոր ելքերն ու մուտքերը ստուգեցինք, մնում էր շքերթով մտնել Շուշի, հիշում է գեներալը։ Մարտական գործողությունները պետք է այնպես կազմակերպվեին, որ հայկական կողմի կորուստները հասնեին նվազագույնի։ Այդպես էլ եղավ, գլխավոր խնդիրը պատվով կատարեցին։ Շուշա это как гнездо орлиное по высоте, а снизу надо было подняться и подойти к поступам Шуши. А на войне очень трудно снизу вверх наступать. Очень трудно. Мы хитро сделали, умно в военном положении. Сначала подходы очистили, пути подхода, чтобы нам никто не мешал. А после начали боевые действия. Тут немножко перехитрили мы врага своего. Инициативу взяли в свои руки. Գուրգեն Դալիբալթայանն առաջիններից մեկն էր, որ ազատագրումից հետո մտավ Շուշի, երբ համոզվեց, որ քաղաքը մերն է, գնաց մեկ ժամ հանգստանալու։ Ասում է, անասելի հպարտ է, որ քայլել է Շուշի, Լաչին, Երևան ճանապարով։ Помню, после этих побед приехал домой в Ереван, сюда. Внуки у меня маленькие, сейчас они уже взрослые, и правнуков имею. Выбежал вперед, поднял правую руку, Карабах и Мельда, Карабах и Мельда. Вот это духом мы и жили.
Ամեն տարվա նման այս անգամ էլ գեներալը մայիսի 9-ին նախ կգնա Եռաբլուր ու գլուխ կխոնարի այնտեղ ննջող ընկերների առջև, ապա կլինի հաղթանակի զբոսայգում։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Պետք է ամեն ինչ անել, որպեսզի Շուշին վերադարձվի 19-րդ դարի դեմքը, գոնե մասնակիորեն։ Այսօր լրագրողների հետ հանդիպման ասել է Շուշի հիմնադրամի նախագահ Բակուր Կարապետյանը։ Նրա համոզմամբ լուրջ ջանքերի դեպքում քաղաքի մի քանի շինություն հնարավոր կլինի փրկել, սակայն քաղաքի կենտրոնը հին տեսքի բերելը այլևս հնարավոր չէ։ Շուշիի նախնական տեսքի վերականգնման շնորհիվ բերդաքաղաքը կարող է տարածաշրջանում կարևոր զբոսաշրջային հանգույց դառնալ։ Այսօր որոշակի ներդրումներ կատարելով վաղեմենք հսկայական օգուտներ կքաղենք։ Համոզմունք է հայտնել Բակուր Կարապետյանը։ Նա խոսել է նաև Շուշիի մոտակայքում հայտնաբերված Կարկար բերդաքաղաքի ռազմավարական նշանակության մասին։ Եթե Շուշիի մասին շատ է խոսվել, ապա Կարկարի մասին գրեթե ոչինչ չի ասվել։ Բերդաքաղաքը մինչև այժմ անհայտ էր, քանի որ պարսպաքարերը 1752 թվականին քանդել են Շուշիի պարիսպները կառուցելու նպատակով։ Կարկարի բերդը 4 տարի առաջ հայտնաբերել է հնագետ Գագիկ Սարգսյանը։ Ֆինանսավորման բացակայության պատճառով այս պահին պեղումները Կարկարում դադարեցվել են։ Կարկարի մասին աղբյուրները շատ պատմական աղբյուրներ, շատ վկայություններ կան, ասենք արաբական, պարսկական աղբյուրները։ Կարկարը ավելի հին Ռոմի բնակավայր է, ավելի հին պաշտպանական համակարգ է, քանի որ մեր Շուշի հիմնադրամի կողմից կատարվել էին պեղումներ և հայտնագործել էին շատ հանություններ։ Կարկարը ինքը Երկաթի դարյան 8-7 դարի մեր թվակրությունից առաջ 8-7 դարի հուշարձանը։ Եվ նա այդպես եկել շարունակվել է մինչև միջնադար, իսկ միջնադարում քաղաքը մեծացել է և այնտեղ կառուցել են ջրի խանդակ և ջրի խանդակի վրա հողի կտրվածքով պարսպաշար։ Մենք պեղեցինք այս 4 տարում պեղել ենք մի քանի հատվածներ։ Ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումներն Արևելագիտության ինստիտուտի տնօրեն Ռուբեն Սաֆրաստյանի կարծիքով ունեն ոչ միայն քաղաքական, այլև մշակութային բնույթ։ Ըստ նրա, մշակութային միջոցառումների շնորհիվ ավելի է ընդլայնվել հայերի ցեղասպանության ճանաչման գործընթացը։ Քաղաքականությամբ չհետաքրքրվող միլիոնավոր մարդիկ մշակութային միջոցառումների շնորհիվ տեղեկացան և դատապարտեցին 100 տարի առաջ տեղի ունեցած ցեղասպանությունը։ Ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումները բոլոր առումներով լավ են կազմակերպված ու համակարգված են։ Ամբողջ աշխարհում տասնյակ հազարավոր հայեր մասնակցեցին տարելիցին նվիրված միջոցառումներին, եւս մեկ անգամ ապացուցելով, որ հայ ժողովուրդը կարող է համախմբված գործել եւ ձայնը լսելի դարձնել ամբողջ աշխարհում։ Ռուբեն Սաֆրաստյանի խոսքով քաղաքական առումով նույնպես տեղի ունեցավ սկզբունքային փոփոխություն։ Այն երկրները, որոնք միջև այդ ամեն կերպ խուսափում էին այս հարցը քաղաքականացնելուց և գնահատականներ տալուց, այս օրերին մենք տեսնում ենք, որ դա անում են, այսինքն խոսքը գնում է ճանաչումների մասին հայոց ցեղասպանության և դատապարտումների, երկրների կառավարման բարձրագույն մարմինների և ղեկավարների կողմից։ Գալիպոլիի միջոցառումը ըստ Թուրքագետի Թուրքիայի հերթական ոչ բարոյական ու չստացված հնարքներից էր ցեղասպանության ճանաչման գործընթացը հակադարձելու համար։ Գալիպոլիի հետ կապված նրանց այս հնարքը, որը բարոյազուրկ էր ի սկզբանե, ըստ էության նրանց չտվեց այն արդյունքը, որին իրենք սպասում էին։ Գերմանիայի նախագահ Յոահիմ Գաուկը 1915 թվականի հայերի կոտորածն անվանել է ցեղասպանություն և հայտարարել է, որ Գերմանիան ևս պատասխանատվություն է կրում դրա համար։ Ինչու Գերմանիան հայերի ցեղասպանության ճանաչման առաջին քայլը կատարեց և հետ կանգնեց սկսած գործից։ Պատճառը ակնհայտ է, դա Թուրքիայի ճնշումն է։ Եվ այս դեպքում այս ճնշումը որոշակի արդյունքներ բերում է, քանի որ թուրքական գործոնը Գերմանիայում բավական իրենից ուժ է ներկայացնում նաև քաղաքական առումով, օրինակ սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը Գերմանիայում բավական կախված է թուրք ընտրողների ձայներից, իսկ այդ թուրք ընտրողները, որոնք Գերմանիայի քաղաքացի են, ըստ էության գերմանացի են, բայց ծագումով են թուրք, նրանց մի մասը ամենայն դեպս գտնվում է թուրքական տարբեր ծայրահեղ ազգայնամոլական կազմակերպությունների ազդեցության տակ։ Ապրիլի 24-ին Բունդեսթագում պետք է քվեարկության դրվեր բանաձևի նախագիծ, որտեղ հիմնավորվում է, որ Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած ջարդերը ենթակայեն կոչվելու ցեղասպանություն։ Նախագծի քննարկման օրը տեղափոխվեց ապրիլի 30-ը, որից հետո դարձյալ հետաձգվեց, բայց առանց օր նշանակելու։
Թուրքագետի կարծիքով մինչև Բունդեսթագի ամառային աշխատանքների ավարտը, այսինքն հունիսի 30-ը, օրինագիծը կդրվի քննարկման։ Քաղաքական պայքար է գնում եւ արդյունքը ինչպիսին կլինի դեռ հայտնի չէ։ Արթուր Հակոբյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Հարկային տեսչությունը շարունակում է բացահայտել անբարեխիղճ արկատուներին։ Որոշ խոշոր տնտեսվարողներ, քողարկվելով փոքրու միջին բիզնեսի անվան տակ, փորձում են գործել հարկային այլ դաշտում։ Տեսանյութը տրամադրել են ֆինանսների նախարարության մեր գործընկերները։ Ագրեսիվ հարկային պլանավորում փոքր իմիջին բիզնեսի դաշտում քողարկվելու նպատակով ֆինանսերի նախարարության կենտրոնի հարկային տեսչության դիտարկմամբ որոշ խոշոր տնտեսվարողների մոտ արձանագրված ամենաագրեսիվ հարկային պահվածքն այն է, երբ հարկվճարողներն ի սկզբանե ցածր պլանավորելով իրենց հարկային պարտավորությունները ուղղակի թերահայտարարում են իրացման շրջանառությունները, այդ թվում ՀԴՄ կտրոններ չտրամադրելու միջոցով։ Եթե 2014 թվականին միջին ամսական մեր մոտ իրականացվել է 30 ՀԴՄ շահագործման կանոններին ուղված ստուգում, ապա արդեն մարտ ամսին այդ թիվը անցել է 60-ից եւ հավաստիացնում եմ, որ այդ վարչարությունը ավելի է խստացվելու հետագա ամիսների ընթացքում։ 100 քառակուսի մետրի եւ ավելի առևտրային տարածք ունեցող կենցաղային տեխնիկայի արխուվաճարքով զբաղվող տեխնոհաուս կազմակերպությունը ավելացված արժեքի հարկի դաշտում գործելու փոխարեն քողարկվել էր փոքր իմիջին բիզնեսի համար ստեղծված բարենպաստ հարկային միջավայրում։ Երկու հարկաբաժին է զբաղեցնում, յուրաքանչյուրը 80 քառակուսի մետրից ավել ունի 7 աշխատողից ավել վարձու աշխատող եւ այդ տեխնոհաուս կազմակերպությունը նույնիսկ ասում իր թերհայտարարման շնորհիվ աշխատում է շրջանառության հարկի դաշտով։ Տվյալ կազմակերպության մոտ մարտ ամսին կատարվել է սկիզբ դրամական կտրոնների տրամադրման ուղղված ճշտության ստուգում եւ արձանագրվել է համապատասխան խախտում։ Համապարփակ վերլուծություն, ռիսկերի վերհանում, ծանուցում։ Կենտրոնի հարկային տնտեսվարողին նախ առաջարկում է ինքնուրույն շտկել թերացումները։ Բարձր հայկ ՍՊ-ն, որ մեկից ավելի հասցեներում զբաղվում էր ջահերի եւ էլեկտրական սարքավորումների առևտրով, համարվում էր շրջանառության հարկվճարող, սակայն ուսումնասիրություններն այլ բան են բարձել։ Ելնելով այդ ուսումնասիրությունից դիմեցինք հարկային տեսչություն, որ ապրիլի 1-ից մեզ նորից մտցնեն ավելացված արժեքի հարկի դաշտ։ Ավելացված արժեքի հարկի դաշտը կամովի ներկայացել նաև Հյուսիսային Բողոտայում Կոշիկի արխուվաճարքով միաժամանակ Կոշիկի արտադրությամբ զբաղվող Armo Group ընկերությունը։ Հարկային տեսչության ծանոցումները կարդալուց հետո ինքնակամ անցել ենք ավելացված արժեքի հարկի դաշտ։ Կենտրոնի հարկային տեսչությունում գրանցված հարկվճարողներից մոտ 15,000-ը ճանաչված են որպես գործող, սակայն ընդամենը 2,000-ն են, որ աշխատում են ավելացված արժեքի հարկի դաշտում։ Ստացել ենք մոտավորապես 6,700 դիմում շրջանառության հարկվճարող ճանաչվելու հետ կապված եւ կարծում եմ, որ 6,700-ից մի զգալի մասը պետք է աշխատեր ավելացած արժեքի հարկման դաշտ։ Եթե մեր հարկվճարողները ինքնակամ չներկայացնեն դիմումներ եւ չճանաչվեն որպես ավելացած արժեքի հարկվճարողներ, կենտրոնի հարկային տեսչության կողմից վարչարությունը ել ավելի խստացվելու, մեր կողմից վերլուծական աշխատանքները դառնալու են ավելի առարկայական, ավելի կոնկրետ եւ այդ վերլուծական աշխատանքների շնորհիվ մենք նրանց հարկային պարտավորությունները կհաշվարկենք անուղակի եղանակներով։ Տիրախային, հասիական եւ հետեւողական օրինախախտ տեսվարողները կենտրոնի հարկային տեսչության տեսադաշտում են։ Հետեւաբար սկողական քայլերը նրանց նկատմամբ ավելի են խստացվելու։ Ֆինանսների նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության կապերի բաժին։ Աշխատանքային այցով Ամերիկայի Միացյալ Նահանգներում գտնվող նախագահ Սարգսյանը Վաշինգտոնում այցելել է Միացյալ Նահանգների Հոլոկոստի հուշահամալիր թանգարան։ Թանգարանի տնօրենը հանրապետության նախագահին շրջայցի ժամանակ ծանոթացրել է ներկայացված ցուցադրանյութին։ Շրջայցից հետո Սարգսյանը գրառում է կատարել թանգարանի պատվավոր հյուրերի գրքում։ Խորապես ազդված եմ տեսածից։ Սա մի վայր է, որն իր պատերի ներքո ամփոփում է խոր թախից եւ միաժամանակ հույսի մեծ շող, շեշտադրելով անցյալի առերեսվելու առավելությունն ընդդեմ անցյալի ժխտման ու քողարկման։ Սա մի անգնահատելի ներդրում է որպես ապահով ապագայի լուր, բայց խոսուն երաշխավոր։ Մարդկության դեմ իրագործված ոչիրներին նվիրված թանգարաններն, ինչպիսիք են Հոլոկոստին նվիրված այս հուշահամալիր թանգարանը, Երևանում գտնվող Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը, ոչ միայն զոհվածներին հարգանքի տուրք մատուցելու համար են, ոչ միայն հիշողությունների խտացված ամփոփումներն են, այլև հստակ ուղերձ են ներկա եւ ապագա սերունդներին, որպեսզի միշտ վառ պահեն անցյալի դառը հիշողությունները, դրանից դասեր քաղեն եւ դրանք սերնդե սերունդ փոխանցելու համար։ Գրառել է Հայաստանի Հանրապետության նախագահը։ Սեր Սարգսյանը ծանոթացել է թանգարանի ցուցանմուշներին, հարգանքի տուրք մատուցել հավերժ կրակի մոտ։ Մայիսի 8-ին Սեր Սարգսյանն աշխատանքային այցով կմեկնի Մոսկվա, մասնակցելու Եվրասիական բարձրագույն տնտեսական խորհրդի նիստին եւ հաղթանակի 70-ամյակին նվիրված միջոցառումներին։ Նախագահ Սերժ Սարգսյանն այցելել է Միացյալ Նահանգների կոնգրեսի գրադարան։
որը վերջին շրջանում զգալիորեն հարստացվել է հավաքելով նաև տեսագրություններ, ձայնագրություններ, թվային նյութեր։ Նախագահը շրջայց է կատարել գրադարանում, ծանոթացել ցուցանմուշներին, այդ թվում այնտեղ պահվող հայերեն և Հայաստանի մասին բազմաթիվ նյութերին, պատմաբանների հիշատակումներին, Հայաստանի հիշատակման փին քարտեզներին, ամերիկացի դիվանագիտ Հենրի Մորհենգաուի և այլոց կողմից հայոց ցեղասպանության վկայություններին։ Սերժ Սարգսյանն այնուհետև կարճատև զրույց է ունեցել կոնգրեսի գրադարանի տնօրեն Ջեյմս Բիլինգթոնի հետ։ Նախագահը ներկա է գտնվել նաև հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի թեմայով նոր նամականիշների մարման արարողությանը։ Հայաստանի փոստային կապի ազգային օպերատոր Հայփոստ ընկերությունը մարել է հայոց ցեղասպանության 100-ամյա տարելից Հենրի Մորգենթաու թեմայով նամականիշ և հայոց ցեղասպանության 100-երորդ տարելից Մերձավոր Արևելքի ամերիկյան նպաստամատույց կոմիտե թեմայով գեղաթերթիկ նամականիշ։ Նամականիշի վրա պատկերված է «Չթողնենք, որ կործանվեն Մերձավոր Արևելքի ամերիկյան նպաստամատույց Մատույց կոմիտեի հանգանակության պաստառը ամերիկային շնորհակալություն հայտնող որբերի խորապատկերի։ Նախագահ Սերժ Սարգսյանի Վաշինգտոն կատարած աշխատանքային այցի ընթացքում Միացյալ Նահանգներն ու Հայաստանը ստորագրել են առևտրի և ներդրումների մասին շրջանակային համաձայնագիր։ Այն կբարելավի ներդրումային դաշտը, կլուծի փակ սահմանների հետևանքով առաջացած բազմաթիվ առևտրային խնդիրներ, ավելի թափանցիկ կդարձնի ներգրման և արտահանման գործընթացը։ Հայաստանի Միացյալ Նահանգները համաձայնվել են ստեղծել, ձևավորել խորհուրդ Հայաստան Միացյալ Նահանգներ առևտրի և ներդրումների խորհուրդ, որը Հայաստանի կողմից ղեկավարելու է Էկոնոմիկայի նախարարության բարձր ներկայացուցիչը և Միացյալ Նահանգների կողմից առևտրի ներկայացության գրասենյակի բարձր ներկայացուցիչը։ Առնվազն մեկ անգամ տարեկան պետք է հավաքվեն Վաշինգտոնում և Հայաստանում խորհրդի անդամները ուսումնասիրելու համար, ինչպես ընդլայնել և զարգացնել հարաբերությունները առևտրատնտեսական երկու երկրների միջև, նաև վերացնել այն խոչընդոտները, որոնք կարող են առաջանալ այդ հարաբերությունների զարգացման իմաստով, և նաև պայմանավորվել այլ պայմանագրերի ստորագրման մասին, որոնք կարող են առավել բարենպաստ պայմաններ ստեղծել տնտեսական հարաբերությունների զարգացման համար։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ղեկավար Սերգեյ Լավրովի պաշտոնական այցը Թուրքիա, որը նախատեսված էր մայիսի 16-ին, չեղյալ է հայտարարվել թուրքական կողմի խնդրանքով։ Մայիսի 16-ին նախատեսվում էր անցկացնել ռուս-թուրքական ռազմավարական գործակցության 5-րդ նիստը։ Ըստ ռուսական վերլուծաբանների, որոշման պատճառներից մեկն այն է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ապրիլի 24-ին այցելել էր Երևան հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցի միջոցառումներին մասնակցելու։ Միջազգային այլ իրադարձությունները Ֆրիդա Ղազարյանն է ներկայացնում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը մերժել է հաղթանակի 70-ամյակին նվիրված միջոցառումներին մասնակցելու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հրավերը։ Ըստ Ջերուսաղեմ Փոստի, պատճառը հավանաբար հայոց ցեղասպանության մասին Պուտինի հայտարարությունն է։ Էրդողանին ավելի շատ վրդովեցրել է Հայաստանում ապրիլի 24-ին անցկացված պաշտոնական միջոցառմանը Պուտինի մասնակցությունը։ Ավելի վաղ հայտնի է դարձել, որ մայիսի 9-ին Մոսկվայում կլինի Թուրքիայի դեսպանը։ Էրդողանն անցած շաբաթ Ռուսաստանին կոչ արել նախ եւ առաջ բացատրել Ուկրաինայում եւ Ղրիմում իր գործողությունները 2015 թվականի զանգվածային սպանությունները ցեղասպանություն անվանելուց առաջ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստ է աջակցել Վրաստանին Եվրամիության հետ ասոցացման համաձայնագիրը կյանքի կոչելու համար։ Պետքարտուղարությունը հայտարարություն է հրապարակել վրաց-ամերիկյան համատեղ տնտեսական, առևտրային և էներգետիկ խմբի աշխատանքների մասին։ Աշխատանքային խումբը քննարկել է Վրաստան 2020 տնտեսական ռազմավարությունը, որի իրականացման համար Միացյալ Նահանգները Վրաստանին կոչ արել գործակցել մասնավոր հատվածի հետ։ Վրաստանի նախագահը երկրի օրենսդիր մարմնի հաստատման նեուղարկել նախարարների կաբինետի նոր կազմը։ Կառավարության նոր կազմում 3 նոր նախարար է՝ Թինա Խիդաշելին, պաշտպանության նախարար, Յիգլա Ագուլաշվիլին, շրջակա միջավայրի պահպանության նախարար և Տարիել Խեչիկաշվիլին, երիտասարդության և սպորտի հարցերի նախարար։ Կառավարության վերաբերյալ որոշումն արագացնելու համար Վրաստանի նախագահին էին դիմել վարչապետը, կառավարության աշխատակազմը, խորհրդարանի մեծամասնության անդամները։ Իրանի նավթի նախարար Բիժան Զանգանեն նավթարդյունաբերող երկրներին կոչ արել ճանապարհ բացել իրանական նավթը համաշխարհային շուկա վերադարձնելու համար։ Նախարարը հիշեցրել է, որ Իրանի պատժամիջոցների պատճառով այժմ Իրանը զրկված է արդյունահանվող վառելիքի 60%-ի արտահանման հնարավորությունից։ Բացի այդ, Հնդկաստանը դեռևս Իրանին չի վճարել 7 միլիարդ դոլար ստացված նավթի դիմաց։
Հունաստանը արժույթի միջազգային հիմնադրամին վճարել է պարտքի մի մասը 200 միլիոն եվրո։ Հաջորդ մարումը 750 միլիոն եվրո պետք է կատարվի հաջորդ շաբաթ, սակայն դեռ պարզ չէ, արդյոք հունական գանձարանում կա այդքան փող։ Մայիսի 11-ին անցկացվելու է Եվրագոտու ֆինանսների նախարարների հանդիպումը, սակայն Աթենքն այդպես էլ համաձայնության չի եկել միջազգային վարկատուների հետ։ Հունական կառավարությունը մեղքը բարդում է Եվրագոտու և արժույթի միջազգային հիմնադրամի վրա, ասելով, որ նրանք տարբեր պայմաններ են առաջ քաշում։ Եվրոպացի չինովնիկներն էլ պնդում են, որ Աթենքը զիջման չի գնում, որ այդ պարագայում պայմանագիր ստորագրել հնարավոր չէ։ Հարցումները ցույց են տալիս, որ հույների մեծ մասը ցանկանում է, որ վարչապետ Ցիպրասը փող զիջման գնա և խուսափի ֆինանսական ճգնաժամից։ Այսօր Հունաստանը միայն մեկ ճանապարհ ունի փող ստանալու՝ դա արտակարգ միջոցներ տրամադրելու Եվրոպական կենտրոնական բանկի ծրագիրն է։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Գի Մունի խոսքով իրեն հաջորդողը միջազգային կառույցում պետք է կին լինի։ Պան Գի Մունը չի մասնակցելու գլխավոր քարտուղարի հաջորդ ընտրությանը, իսկ մինչև այդ բազմաթիվ անգամ հրապարակավ ասել է, որ իր պաշտոնում այժմ արդեն պետք է կին լինի։ Պան Գի Մունը սակայն ասել է, որ չի սատարի որևէ թեկնածուի, որը կպայքարի այդ պաշտոնի համար։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Այսքանը այսօրվա համար։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։